Թուրքիայում ռուս զբոսաշրջիկներով ավտոբուսը վթարի ենթարկվել, կան բազմաթիվ տուժածներ, Slim.am-ը գրում է։ Առնվազն 4 ռուս տուժել է Թուրքիայի հարավում զբոսաշրջային ավտոբուսի վթարի հետևանքով։ Այս մասին 5-ի օրը հայտնել է Անտալիայում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոսությունում։ Ընդհանուր վիրավորների թիվը հասել է 11-ի։ Գլխավոր հյուպատոսությունից հայտնել են, որ տուժածները տեղափոխվել են մոտակա հիվանդանոց, մի քանիսի վիճակը գնահատվում է միջին ծանրության։ Ավելի վաղ Անտալիայում միկրոավտոբուսի վթարի հետևանքով տուժել են 3 ռուս զբոսաշրջիկ։ Բոլոր տուժած ուղևորները տեղափոխվել էին հիվանդանոց։ Մենք կարող ենք հաղթել վիշապին, Զելենսկի։ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին կես գիշերին կարճ տեսանյութ է հրապարակել, որում ասել է, որ Ուկրաինան կարող է հաղթել վիշապին, որը ստիպել է աշխարհի կեսին դողալ։ Տեսանյութում Զելենսկին նշել է, որ Ուկրաինան եւ ուկրաինացիները դարձել են սուպերհերոսների ողջ աշխարհի համար, սակայն դրա համար ստիպված են եղել մեծ գին վճարել։ Ուկրաինայի նախագահը վստահ է, որ ուկրաինական դրոշը հետևելով օծերի կղզու օրինակին ի վերջո կծածանվի Ղրիմի եւ այլ օկուպացված տարածքներում։ Կես գիշերին մեկ միտք եկավ, որով ուզում եմ կիսվել։ Մեզ համար հեշտ չէ 134 օր քնել, բայց այս բոլոր օրերին մենք գիտենք, թե ինչու ենք արթնանում, ում համար եւ ամենակարևորը ում կողմից։ Մենք պարզապես մարդիկ ենք, բարի խաղաղ մարդիկ։ Մենք դարձել ենք աշխարհի սուպերհերոսները, բայց Աստված ծրագիր ունի, եւ եթե մեզ բաժին է անկել, որպեսզի հաղթարենք վիշապին, ապա մենք կարող ենք դա անել։ Ահա թե ինչու Կապույտ դեղինգույնը վերադարձել է կղզի, եւ մի օր անպայման կլինի Ղրիմ թերակղզու եւ մեր բոլոր օկուպացված քաղաքներում եւ գյուղերում, եւ դրանից յուրաքանչյուրում կհնչի մեր օր ներկա, ասել է Ուկրաինայի նախագահը։ Նշենք, որ հուլիսի 7-ին Ուկրաինական կործանիչները ազատել են Օցերի կղզին եւ շարքից հանել մոտ 30 միավոր ռուսական տեխնիկա։ Որպես հաղթանակի խորհրդանիշ ուկրաինացիները տեղադրել են Ուկրաինայի դրոշը։